Գրող-հրապարակախոս հասարակական գործիչ Ռուզան Ասատրյանը գրում է. Հայրենակիցներ, խիստ կարևոր է. Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարություն. Արցախից հայրենասեր տղերքի մեծ ուժ է արտագաղթել. Նրանց համար իրենց սուրբ հողը եղել եւ մնալու է իրենց Արցախը. Նրանց պայքարի ոգին չմերցնելու համար, ինչը որ անում է Թուրքը, պաշտպանության բանակի համակարգում հերոս գեներալ Կարեն Ջալավյանի Քյոխի ղեկավարությամբ ստեղծեք Արցախյան զորամիավորում, դա կլինի եւ աշխատանք եւ հույս. Սրանով մի քանի դուռ եք բացանելու. Բարեկամներ, մի քիչ հեռանկարով աշխատեք, որքան շուտ այնքան ճիշտ եւ օգտակար. Հետգրություն. Մեկ հարց եւս, եթե մի զորամասում վերջին երկու ամիսներին թշնամու կողմից կրկնվում է սահմանին կանգնած զինվորին հաց հասցնողների սպանություն եւ վիրավորում, նշանակում է այդ զորամասը հմուտ հրամանատարի խնդիր ունի, ով ուզում է լինի, փաստը մնում է փաստ, նշանակում է թշնամին այդտեղ տիրապետում է մեր դիրքերի խոցելիությանը. Զորամասի անունը դիտավորյալ չեմ նշում. Գայլ նամպոր է մանգալիս, նրան շտապ փոխարինող գտեք. Հիշեք հայեր, երբ ռուսները տարածաշրջանից դուրս գան, Ալիևը հայերի ահից մկան ծակը 100 թումանով է փնտրելու. Արցախնել ենք ետ վերցնելու, այսօր ինչ օր է, հիշեք. Արցախի և Ղարսի հանձնումը պատմության կրկնության ամոթալի փաստ, խուսափեք նոր զիջումներից, այսինչ արեցիք և ինչ եք անում. Ղարսի հանձնման պատճառը, ըստ ականատեսների գրառումների, որ գտնեմ կտեղադրեմ. Ղարսի բերդում այնքան զենք կար, որ կարելի էր ազատագրել թուրքերի կողմից օկուպացված ամբողջ տարածքները. Ձերքերը վեր պարզած հանձնվել էր ողջ զորքը, թշնամու սրին թողնելով դրսում անզեն բնակչությանը, ներսում իրենց. Կոտորվեց մի ամբողջ բանակ, ինքնասպան եղողներել են եղել մեջները. Հետագայում այդ զենքը Կարաբեքիր Փաշան օգտագործեց Արևելյան Հայաստանի դեմ, հասնելով մինչև Ղլի Ղարաքիլիսայի և Բաշ ապարանի դիմադրություններն ու կոտորածները. Այդպես է, դու չխփես, ինքն է քեզ խփելու. Վախկոտություն, դավաճանություն, եսակենտրոնություն, հայրենիքի ուրացություն, ներմուծված հայերի ձեռքով, ահա իրական ճշմարտությունը. Նույնը կրկնվեց Արցախում, 100 տանկ, 3 միլիոնի հասնող տարբեր տեսակի զենքեր, այդ ում համար էիք պահել, նախագահներ և բունկերներում թաքնված գեներալներ. Ինչպես Ղարսի համար նույնը Արցախում պահված զենքերի մասին հիմա ասում են, որ դրանցով Բաքու կարելի էր հասնել. Եթե տղերքին անզենք կոտորել չտային, վախկոտի պես շուշին չհանձնեին, չխափեին, չկեղծեին, չթալանեին, հրամանատարներն էլ առաջ ընկնեին, ոչ թե կերուխումով զբաղվեին, անշուշտ այդ զենքով կհասնեին Բաքու. Մատնիչներ և հողանձնողներ, գոնե մի պարտիզանական շարժում սկսեիք. Համոզված եմ, ոչ զեյթունցիների հերոսական պայքարի մասին գաղափար ունեք, ոչ Վանի հերոսամարտերի, ոչ Մուսա լեռան 40 օրերի, ոչ Սարդարապատի և ոչ էլ այն ջահել հերոս տղերքի, որ այսօր եռաբլուրում են, ու հանձնեցիք Տիգրանակերտը, վայ ձեզ հայ ասողի, եռաբլուրին ինչ պատասխան եք տալու, գենի կոտորվելն էր առաջադրանքը, միգուցե այո, չկա մարդը, չկա հողը և հիմա չկա, գրեք որքան ուզում եք, արևմուտքի դռներն ընկեք, ռուսին խնդրեք, որ նենգություն չանի, հրապարակում Արցախ գոռացեք, չհոգնեցիք կեղծիքից խաբված լինելուց. Բավական է, ուժ գտեք ձեր մեջ, հիշեք, որ դուք Արևելքի արքա Տիգրան մեծ աշխարհակալի զավակներն եք. Մի անգամ ինչպես 1990-92 թվականներին կենթանացրեք հայրենիքը ձեր երակներում, համախմբվեք և տղամարդավարի որոշում կայացրեք, որ առջևում Սյունիք, Ղափան, Մեղրի և Տաշիր ունեք, որ 3 լճերի երկիր Հայաստանից ընդամենը 1 սնուցող գեղամածովակն եք պահել. Ամոթ է վերջապես, ազգ դառնանք, ազգ, հիշեք, մեզ ոչ ոք չի փրկելու, եթե մենք մեզ չփրկենք, ով չի կարող սա հասկանալ, հասկացողը թող շեփորահարի և առաջնորդի, որ Հայաստանի զենքերը մինչև վերջին փամփուշտը կրակեն հակառակորդի կողմից դարձյալ շարունակվող ագրեսիայի ճակատին. Ալիև. Այս անձը ատելության հիվանդություն ունի, որի անունը Հայաստան է. Ասում են, ատում են թույլերը, չի բացառվում. Խտացրած նենգություն չեք լսել, լսեք, Հայաստանի և հայ հասարակության դեմ նա ամեն օր մի բան է սադրում, կարծես իրեն հիշեցնել տալու համար։ Եթե դելիմիտարիզացիայից առաջ հող չի գողանում, մեր դիրքապահների ուղղությամբ կրակահերթեր արձակել չի տալիս և միջազգային հարթակներում գցում հայերիս վրա, եթե հայաստանյան իր գործակալների միջոցով իմանալով արտաքին բարեկամություն հաստատելու մեր ուղիները, մեզնից առաջ չի վազում և փակում մեր ճանապարհները, նավթագազային լուսարձակներով, եթե Էրդողանը ընտրություններով զբաղված լինելով չի փորձում զսպաշապիկ լինել, եթե Պուտինը դեռ Կովկասից ձեռք քաշելու տրամադրություն չունի, մի խոսքով անհավատալի քայլերի է գնում Հայաստանի միակ բարեկամ Իրանին մեզնից օտարելու համար, ասելով և տարածելով, որ Իրանը խանգարում է Հայաստանին խաղաղության պայմանագիր կնքելուն։ Ինչպիսի սրտացավություն, իսկ թե Լաչինի ճանապարհը 4 ամիս ով է փակ պահում և ինչու, այդպես էլ լռություն է պահպանվում։ Հայերս արդեն հումորով են ընդունում հակառակորդի պահվածքը, սակայն սա քաղաքական լուրջ մոտիվացիաներ ունի և մենք առանց հապաղելու պետք է ռազմական դաշինք կնքենք Իրանի հետ։ Վատ հարևան ունենալու դեպքում տունդ կարող ես փոխել, հայրենիքը փոխելու ենթակա չէ, նրան պետք է պաշտպանել։ Գրում է գրող հրապարակախոս Ռուզան Ասատրյանը։ Ինչ էլ լինի, պետք է շարունակել ապրել։ Կորցնելն ավելի հեշտ է, ձեռք բերելն է դժվար։ Ամեն ինչ ավելի բարդ է, քան պատկերացնում ենք։ Բոլոր դեպքերում պետք է պատրաստ լինել ինքնապաշտպանության։ Հասարակությանը պառակտող և ապակողմնորոշող այս գռեհիկ և պրիմիտիվ տեխնոլոգիաների մեջ սթափությունն է մեր փրկությունը, կորցնելը հեշտ է, ձեռք բերելն է դժվար։ Մեր լեռներն են մեր ամենահուսալի դաշնակիցները։ Գտնում եմ հանկարծակի չգալու նպատակով տարբեր մասնագիտությունների գծով գիտակ և կարող ուժերի խորհուրդ կարելի է ձևավորել։ Նրանք կան, կուսակցական թե առանձին մտածող անհատ, միևնույն է, հրամանատարը հայրենիքն է։ Ամուր լինենք։ Միթե հայերեն չեմ ասում։ Զարմանում եմ, ինչ պայմանագրի մասին է խոսքը, երբ Հայաստանն Ադրբեջանին պատերազմ չի հայտարարել։ Ինչու են լռում հայ իրավաբաններն ու միջազգային գործիչները։ Ինչպես կարելի է երկրից սահմանների նկատմամբ ոտնձգություններ անող ագրեսորին Հայաստանի տարածք թողնել։ Միթե մոռացել եք սահմանամերձ գյուղերի լքված տները։ Եվ նույնիսկ խաղաղության պայմանագիր կնքելու մասին մտածել։ Խաղաղությունն Արևմուտքի վարագույրն է, պարոնայք, իսկ Հայաստանին էլ լուսամուտ չի մնացել, որ վարագույր կախենք։ Մենք 100 տարուց ավել շրջափակված ենք, առավելապես այսօր։ Հայերեն եմ ասում, Թուրքի երախտագիտությունը սրի ծայրին կապած շահն է, Արևմտյան Հայաստանը Ղարսի խայտառակ հանձնումով զիջեցիք, Նախիջևանը զիջեցիք, Ախալքալաքը նվիրեցիք, Արցախի 7 շրջանները հանձնեցիք։ Իհարկե, ինչի մասին է խոսքը, որ ինչ լիներ։ Եղավ։ Իհարկե ոչ։ Եթե ձեզ թվում էր Ալիևի անհագուրդ ախորժակը դրանով բավարարվելու է, սխալվեցիք։ Հայաստանը որպես վերջին խոշոր ոսկոր, որը մնալու է Ալիևի և Էրդողանի կոկորդին, լայն տեմպերով ուզում են կուլ տալ, նախապես իրենց ժողովրդի մեջ հայատյացություն, սերմանելով և Հայաստանն անվանելով Արևմտյան Ադրբեջան։ Արի վարդապետ և մի խելագարվիր, կասեր Պարույր Սևակը։ Որքան ասեցինք չպատասխանենք, չկրակենք, այնքան իրենք կրակեցին և սպանեցին, հրետակոծելով անգամ Հայաստանի Հանրապետության գյուղերն ու քաղաքները։ Այսօր էլ ապօրինի մտել են տեղ գյուղի վարելահողերն ու սարսափի մեջ են պահում տեղի բնակիչներին։ Չեղավ եղբայրներ, ժողովուրդն ինքը պատրաստ է իր հողը պաշտպանելուն, զինեք նրան և ուժ ու ոգի հաղորդեք իր ինքնապաշտպանության փարոսը դառնալուն, այլապես հույսը դնել թշնամու խելքի բերելու վրա, խաղաղությունը միայն երազանք կմնա։ Խաղաղվեք և միավորվեք հայեր։ Երբ վտանգված են երկրից սահմանները և թշնամին քայլ առ քայլ մոտենում է տանդ, բոլորիս նպատակը անկախ կուսակցություններից, իշխանության բևեռներից, քաղաքական ծրագրերից, աղանդներից և կրոնից, մտավորականության տեսակներից, ուժային մարմիններից, տնային տնտեսուհիներից, բոլորից հայ հասարակությունից անհրաժեշտաբար պահանջվում է մեր գերագույն նպատակը դարձնել հայրենիքի սահմանների անձեռնմխելիությունն ու հայոց ազգի պաշտպանությունը։ 21-րդ դարի 3-րդ տասնամյակով ենք քայլում։ մեր ազգային կենսատարածքի վերջին մասունքներն ենք։ Հիշեք։